Հայդին եւ Լեյբը հեծանվով Օստոյից հասել են Երևան Հայաստանում նամսնի հետքերով քայլելու համար։ Ընտրել են այն ճանապարհը, որով անցել է իրենց հայրենակիցը Հայաստան գալիս։ Նորվեգացի ընկերները հաղթահարել են 5000 կիլոմետր ճանապարհ, անցել 12 երկրով, 3 ժամային գոտի փոխել, վայելել 3 լիալուսին եւ մաշեցրել 27 անվադող։ Դուրս են եկել սեպտեմբերին, եթե գերբեռնված ճանապարհներով ցուրտը չխանգարեին, ավելի շուտ տեղ կհասնեին։ Բաթումիում մեզ խորհուրդ տվեցին կանգ առնել, որովհետեւ սարերը ձնել լեին ցրտել, առաջ գնալը դժվարացել էր։ Նույնիսկ հեծանվի անվադողերը չէին դիմանում, բայց դա կարևոր չէր։ Մենք պետք է մինչև ձմեռ Հայաստանում լինեինք, կանգ չառանք եւ հիմա այստեղ ենք։ Առաջին կանգարը Նանսենի թանգարանում էր։ Նրանց դիմավորողների մեջ էին նաեւ մեծ նորվեգացու անունը կրող դպրոցի սաները, ոգեշնչված Նանսենյան մարդասիրությամբ։ Բոլոր ժամանակներում հարկավոր են Նանսեններ, քանի որ բարությունը ամեն կերպ էլ գնահատվելու է։ Եվ բարությունը հիմա այնքան կարևոր է այսպիսի դարաշրջանում, որ այնքան չարություն կա մարդկանց մեջ, բայց պետք է լինի միշտ բարություն։ Ակցիան նվիրված է Նանսենի խաղաղության Նոբելյան մրցանակի եւ Նանսենյան անձնագրերի ստեղծման 100 ամյակներին։ Նորվեգացի հեծանվորդները Հայաստան են հասել խաղաղություն եւ մարդասիրություն քարոզելով։ I think we have to take care of the environment. Նաև շրջակա միջավայրի պահպանության խարոշչություն ենք անում։ Եթե շարունակենք խանցավոր անտարբերություն դրսևորել բնության նկատմամբ, չենք կարող խուսափել էկոլոգիական աղետից։ Պատերազմական զենքերն էլ մի կողմից են բնապահպանական սպառնալիք ստեղծում։ Մենք ոչ ենք ասում պատերազմին եւ էկոլոգիական աղետին։ Առաջին աշխարհամարտից հետո, որպես ազգերի լիգայի գերագույն կոմիսար, Նանսենը զբաղվել է հայ գաղթականների հարենադարձության խնդրով։ Անձամբ է գլխավորել այդ հանձնաժողովը, բայց հասկանալով, որ ազգերի լիգան այնքան էլ չի շտապում գաղթականներին հայրենիք վերադարձնել, ինքն է միջոցներ հայթայթել եւ 7000 հայի տուն վերադարձրել։ Աշխարհի տարբեր երկրներում այսօր ռումբեր են պայթում եւ Նանսենը հենց առաջին մարդասերներ, որ լինելով մեծ գիտնական, բևեռախույս, նա դեմ էր պատերազմներին, այսօր Նանսենի կարիքն է զգացվում, թե ասելու պատերազմին ոչ, եւ թե օգնելու ռազմագերիներին վերադառնալ իրենց հայրենիք։ Հազարավոր փախստականներ Նանսենյան անձնագրեր են ստացել, իսկ ինքը 1922 թվականին արժանացել է Նոբելյան մրցանակի մարդասիրության եւ խաղաղության համար։ Նա այդ մրցանակը նաև վաճառեց, որպեսզի կարողանա էլի նորից իր ստացած գումարը տրամադրի փախստականներին, ի օգնություն որբերին, որբանոցներին։ Արդեն դա իսկ ասում է այն մասին, որ այդ մարդը բոլոր առումներով խաղաղասեր էր եւ խաղաղասիրություն էր տարածում ամբողջ աշխարհում։ Նույն առաքելությամբ Հեյդին եւ Լեյֆը կշրջեն Հայաստանում, կլինեն այն վայրերում, որտեղ եղել են մեծ նորվեգացին։ Հեծանվորդ ընկերները մեր երկրում կապրեն 3 ամիս։ Հայկ Աշտանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։